այսօրվա վարչապետի հետ իմ շփումը վերջին անգամ եղել է նոյեմբերի ամսին անցյալ տարի, շատ կարճ, երբ ես պետնախարար նշանակվել եւ ինձ ներկայացրել է Արեգարոզյանը, այդ շփումը եղել առաջին եւ վերջին անգամ, գործնական ոչ մի շփում չի եղել եւ դրա համար այդ կոմից մենք չունենք շփում, այդ հարցին դաշտպասանել։ Երկրորդ Լաչինի միջանցքի հետ կապված դա շատ ուշ խնդիր է եւ ես համամիտ եմ ձեր հետ, որ Հայաստանի իշխանությունը չի անում ամբողջ այն, ինչը պետք է անի, որ այդ անցակետը եւ Լաչինի ընդհանուր միջանցքի բացումը դա կարևոր հարցից է, որտեղ փակվել է բոլոր նոյեմբերի 9-ի պարտությունները, նոյեմբերի 9-ի 20 թվականից զարգացած պարտատուրի շուրջ եւ ընդհանրապես ինչ պարտատուր տեսորագրել, ոնց է աշխատում այդ մեխանիզմը, շատ կարևոր հարց է, որտեղ իսկապես մենք ունենք մի աշխատանքի իրավիճակ։ Բոլորը խոսում են քաոսյան պայմանագրի մասին, բայց նույն ժամանակ միջև այդ ստրագաստուկտը ոչ մի կոմը չի կատարում, ոչ մի կոմը չի զգում, որ այդ չկատարելով իրանք անվստահություն են բերում մյուս թղթի հետ կապված, եթե ստրագությունը ձևալեն, ինչ կապ ունի ինչ ստրագրվել։ Դե համար ինձ թվում է, եթե միջև ինչ-որ գնան, ինչ-որ նոր բանվորությունների հետ կապված քննարկում, առաջ պիտի հստակ որոշում ունի ինչ ապագան այդ հասարակի, որ ստրագրվել է նոյեմբերին։ Եվ բոլոր երեք կոմը պիտի դրա մասին խոսեն, որտեղ եւ միջազգային ընդհանուր բոլոր միջազգային կազմակերպությունները մերության հեգավի խոսում են ինչ-որ բաների մասին, պետք է հասկանան, որ եթե այս իրավիճակում այս այդ պարտադրությունը կարելի է հանգիստ դրել, ոչ միայն չկատարել, դու ինչի մասին ենք մենք խոսում, ինչ որ դուրենք ասում, ինչի մասին մենք քննարկում ընդհանուր Արցախ բաշտակեր Բաքու բանակցությունների տարբերակով կամ Հայաստան, Ադրբեջան, Արցախ, Ռուսաստան ինչ որ հարցերի շուրջ քննարկման հարթակի մասին։ Դա համար ինքնում շատ կարևոր է, որ Հայաստանի իշխանությունը բան այս այդ ձևով իրանք ապալում են ամեն ինչ, որտեղ մենք պետք է հստակ ասենք, այո, Լաչինի միջանցքի կարմիր դիցը, որ ինքը խախտվել է, եւ այդ հարցի շուրջ պետք է բարձրացնել այն, ոչ թե ով ամեղավոր, այլ ոնց է այդ հարցի շուրջ ինչ ձևով Հայաստանը ճնշում է գալը, որ եկեք հետ գանք առաջին այդ կետերին իրականացմանը, հետո նոր խոսանքի չփոխանի մասին։ Եվ նույն ձևի մենք պետք է խոսանք ոչ թե հնարավորության մասին, այլ գազի, էլեկտրաէներգիայի ոչ մատակարարման մասին, որը չի միայն մարդկանց գնալու գալու ելի անցագետը դրված է եւ անցագետով ստուգում են ազնագիրները մարդկանց գործերը եւ ագի փչերի մասին մա ոչ մեկ էլ չի խոսում, այդ երեք տղաների մասին ոչ մեկ չի խոսում եւ թվում է, որ ցենց բանա, որ Արցախը ոչ ժողովրդական մեջ է եւ շատ դժվար է ձայնը բարձրաձայն հնչեցնել աշխարհում, իսկ Հայաստանի իշխանությունը դա անում է, որ նույն գերիների մասին այդ ցախ հարցերը ինչու ձեւով լողոզվում ու չի հարձականքում բարձրաձայն ամեն օր եւ լրատվական միջոցներն են այս թեման շարունակում, այլ ուղղակի դե անցավ եղավ մեր նոր նորություն եղավ։ Հացի հետ կապված գիտեք իրավիճակը հետաքրքիր է, որտեղ նա կես գյուղում է մնում եւ գյուղում մի ուրիշ իրավիճակ է, քան թե քաղաքում եւ օրինակ մարտակերտ համայնքներում շրջանում տաղոնները միանգամից են մտցել, ուղղակի Ստեփանակերտում ցավոք սրտի այդ միջոցը իրականացվել ցավելի ուշ, բայց այս քանի օր արդեն հացը, օրինակ ես ավտոմանը եկել արդեն գնում Ստեփանակերտ, տեսա որ գարաս հացը, այո, լավ ուղղակի չի, որտեղ ծորենը քնդիր գայ փառում են բարիվան, բայց դու գարաս վերցնես առանց հերթի, դա համար ցավալի է, որ ամեն ինչ դա ժողովրդը ստեղծված էր եւ մարտի 6 ժամ 8 ժամը փերթում էին գայնում, բայց մենք գիտեք, որ մենք բաց ենք արել երկու ճաշարանի գեղեցիկ այդ միասին եւ կերակրում ենք այն սոցիալական աղքատ ընտանիքների մարդկանց, որոնք չնայած ունեն կամ հաճարենու կամ իրենց համար դրիք, եւ մենք տեսնում ենք, որ հարցը դրա մեջ է, որ իսկապես այդ մեխանիզմի ստեղծման բանը դա հարված է ոչ այդքան ճիշտ, չեմ ուզում քննադատանեմ առաջվա իշխանության նկատմամբ, բայց դա բերեց շատ էմոցիաների, իսկ իհարկե ոնց է միշտ Արցախում դա բոլորը իրար ճանաչում են, բոլորը իրար հետ բան, եւ երևի ինչ-որ մարդիկ տարբեր ձևերով, որտեղ հարթի մեջ մենք առնում են մի քանի հատ եւ առնում են ոչ թե մենակ իրար համար, այլ ուրիշների համար, դա մեր ամիջն հավրա չգիտեմ, որտեղ եղրանեմ յուղի մեջ ամորշը վերջնային շապատնը համարը ամուր ժամանակ հասկացրել եմ, որի մեջ ուրիշ իրավիճակ
չեմ նա դեր հարց եք տալիս, բայց ես բավարար եմ։